Բարի օր սիրելի ռադիո լսող, մենք ուղիղի եթերում ենք, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Մեր հաղորդման դիտակետում այսօր արդի ժամանակներում արվեստի ու բիզնեսի փոխհարաբերություններն են։ Կփորձենք հասկանալ ինչ ճանապարհ են անցնում արվեստի ստեղծագործությունները, ինչն է ապահովում նկարչի մուտքը դեպի արվեստի շուկա, առհասարակ ինչ է իրենց ներկայացնում արվեստի շուկան եւ հայաստանյան արվեստի շուկան ինչ հնարավորություններ ու հեռանկարներ ունի։ Զրուցակիցներս արվեստագետ Սամվել Սաղաթելյանը եւ ռազմավարական կառավարման փորձագետ ամերիկյան համալսարանի դասախոս Զարա Զեյթունցյանն։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Առաջին հարցը ինչ որ ինձ շատ հակասությունների առիթ տվեց ու հետաքրքրեց, թե արդյոք չեք կարծում, որ մեր պատկերացումներում արվեստ եւ բիզնես հասկացությունները արդեն ինչ որ անհամատեղելիություն ունեն իրար հետ։ Սենց ասեմ, ես կասեի պատմականորեն էլ արվեստը եւ բիզնեսը միասին շահկապված են եղել։ Հենց միայն ասենք, եթե վերցնենք ժամանակին պատվերի ինստիտուցիան ժամանակին, որ նկարիչները ինչ որ նկարել են պատվերով, ինչ-որ պորտրետներ եւ այլն, եթե շատ վաղ ժամանակները գնանք, բայց դե 20-րդ դարը դրա կուլմինացիան եղավ, ասենք, որտեղ արվեստը վերածվեց շատ մեծ բիզնեսի եւ շատ ասենք այնց թվեր են, որոնք ուղղակի դժվար է պատկերացնել, ասենք, էլի այդ նույն նկարիչներ կան, որոնք կյանքի օրոք այդ գներով վաճառվել էին, թե չէին վաճառվել, ժամանակին նույնիսկ նենսները, որոնք ընդհանրապես ոչ բան չեն վաճառել իրենց կյանքի ընթացքում, ասենք Վան Գոգը դրա ամենալավագույն օրինակներից է, էլի, հասկան Մոդելյանին եւ այլն, հետո միլիոնների հասավ, բայց հետագայում դա փոխվեց, որտեղ շուկան ակտիվացավ եւ ասենք նաեւ այն մտայնությունը, որ արվեստը մի բան է, որը ինչ որ առումով անգնահատելի է, ասենք, իր էության, ըստ էության, իր անիմաստության մեջ, այսպես ասած, որ վերցնում եք, չէ՞, ինքն դες կիրառական չի, ոչ մի բանի համար, այսպես ասած, օգտագործելու, երևի դա էլ ստեղծում է նրա այդ հակառակ կողմը, ասենք, հակազդեցությունը, որ դա դառնում է անգնահատելի, այդ անգնահատելին հետո վերածվում է ինչ որ նենց ֆանտաստիկ գների, նույնիսկ նկարիչների հենց կյանքի օրոք հենց արդեն հենց գներով են վաճառվում, որ դժվար է պատկերացնել։ Եվ դա, ասենք, մի բան էլ ասեմ, հետո Զարան շարունակի, ասենք 2008 թվականին, 9 թվականին Ամերիկայում ասենք, որ այնտեղ էինք այդ ֆինանսական կրիզիսը, որ սկսվեց, ամեն ինչի վրա ազդեց, բայց ոչ արվեստի շուկայի վրա, արվեստի գործերի շուկան, ընդհակառակ, ասենք, լրիվ հակառակ էֆեկտ ընդա գնացել։ Հետաքրքիր է, հետո կասեք, թե ինչպես տեղի ունեցավ այդ հակառակը, գուցե հենց Զարան ասի։ Շատ լավ, նախ թեմային անդրադառնալուց առաջ ասեմ, որ խոսելու համար որոշ, այսպես ասած, իրավունք եմ վերապահում, որովհետև նշեմ, որ Միացյալ Նահանգներում Լոս Անջելեսի Atwater փոքրիկ քաղաքում մենք 5 տարի նկարչական գալերեա ենք ունեցել, որի մասին երևի կխոսենք, Black Maria, այսինքն մենք հենց շատ մոտիկից առնչվել ենք երիտասարդ նկարիչներին արվեստի շուկա հանելու գործում։ Ընդհանրապես, երբ ասում ենք արվեստ եւ բիզնես, այո, մեր հասարակության մեջ ընդհանրապես կան այդ հակասական մոտեցումները, ոչ միայն արվեստ, ընդհանրապես մշակույթ ասված բառի մեջ ընդունվում է միայն ավելի շատ արվեստը, բայց իրականում այն ինչ որ մարդը ստեղծում է, ընդհանրապես 20-րդ դարի գիտնականների կոնսենսուսն է, որ նույնիսկ այս աթոռը համարվում է մշակույթ եւ այս աթոռը եւ սեղանը ինչ որ ստեղծված է մարդու ձեռքով եւ ուտելիքը եւ խմիչքը եւ ընդհանրապես ամեն ինչ համարվում է մշակույթ։ Մեր հասարակության մեջ այդ տարանջատումները մի քիչ շատ են, եթե ես համերգ եմ նայում, ես չեմ կարող գինի խմել, եթե ես ներկայացում եմ նայում, չգիտեմ ինչու թատրոնում կաֆե չի կարող լինել, եթե ես նկարում եմ, ուրեմն ես չպիտի մտածեմ գումար աշխատելու մասին։ Ես կարծում եմ, որ դրանց համատեղումն է, որտեղ ի վերջո նկարչի այսպես ասած ինքնագնահատականը նաև արտահայտվում է նրանով, թե ինչքանով է պահանջված ինքը շուկայում։ Իհարկե, ինչպես Անվելը ճիշտ նշեց, արվեստը այսպես մանավանդ 20-րդ դարում, 21-րդ դարում կարծես մի մեծ փուչիկ լինի, այսինքն լրիվ կազմված է, կապված է մեր ընկալումների հետ, թե մենք ինչքան ենք պատրաստ այդ արվեստի գործին վճարելու։ Եվ բայց իհարկե կան նաև գնագոյացման հստակ մեխանիզմներ, որոնք աշխատում են ելնելով նաև նկարչի կամ արվեստագետի նախկին
փորձից ինչպիսի գալերիներում է ցուցադրվում, արդյոք թանգարաններում ունի իր արվեստի գործերից, այսինքն կան այդպիսի փաստեր, բայց իրականում ես ինչպես դուք եք ասում, չեմ կարծում, որ նրանք անհամատեղելի են, ընդհակառակը արվեստը այսօր դարձել է բիզնես եւ դա բիզնեսի մեջ որևէ բացասական բան ես չեմ տեսնում։ Փաստորեն հետաքրքիր բան ասացիք, թե մենք ինչքանով ենք պատրաստ վճարելու այդ արվեստի գործի համար եւ կարելի է հենց այդ կերպ գնահատել արվեստի գործը, թե մենք ինչքան ենք պատրաստ վճարել դրա համար։ Դե այդ կա, ասում են ոնց որ կոլեկցիոները գնորդը գնորդից է սկսում, այսպես ասած, գնահատման այդ սանդղակը, բայց գնորդի հետ ինչ որ մեկը երբ որ աշխատում է, ներկայացնում է, իրավիճակը այլ է դառնում, ասենք։ Հիմա ասենք ժամանակին, երբ որ սենց ասեմ, էլի ժամանակին ասենք, երբ որ սկսեցին գալերիները, այդ մասնավոր գալերիները առաջանալ, իրանց շարժիչ ուժը եղել է հասարակության մեջ տեղի ունեցող որոշակի process-ներ, ասենք հակասություններ, օրինակ հիմա ես այդ բանը միշտ հիշում եմ Փարիզյան սալոնը ժամանակին, որտեղ բոլորն են ուզեցել ցուցադրվել, պետականորեն ակադեմիայի ժյուրիով հաստատված մի հատ կառույց էր, որտեղ ասենք բոլոր նկարիչներ, իմպրեսիոնիստները մասին է խոսքը։ Դա 1800 այդ թվերին եւ իմպրեսիոնիստները նոր էին արդեն մտնում ոնց որ ասած ասպարեզ դարասկզբին երևի, հա 20-րդ դարասկզբին։ Դրանից չէ, ավելի առաջ, 19-րդ դարի վերջերը։ Ստեղծված էր այդ մի հատ կառույց, որը սենց բաներ, հեղինակություն էր էլի շատ մեծ, նույնիսկ իմպրեսիոնիստները, որոնք ավելի հեղափոխական էին իրենց բանի մեջ դրսևորումների, Մանեի նման նկարիչը, որը չէր ընդունվում, որին շատ հակասական էր, ինքն անընդհատ ձգտում էր սալոնում ցուցադրվեր ու այնտեղ ընդունվեր։ Եվ մի օր մի բան տեղի ունեցավ, որ այդ ոնց եմ ասում, այդ հակասությունը ինչպես է առաջանում հասարակության մեջ, որը խթանում է մեկ այլ process-ներ, ասենք Նապոլեոն III-ը եկավ այդ ցուցադրությանը տեսնելու, ուզում էր տեսնել այդքան մերժվածներ, այդ ով են այդ մերժվածները, էլի այդ նկարիչները, որովհետև այդ տարին շատ կային մերժված նկարիչներ, շատ կային։ Ու ինքը առաջարկեց այդ մերժվածներին առանձին միտեղ տարածություն տվեց, այդտեղ ցուցադրվեց։ Ոնց որ դա ստեղծեց մի հատ հետարքիր կոնֆլիկտ, այսպես ասած, որտեղ կար գնահատված պետության կողմից գնահատված մի կառույց, որը գնահատում էր նկարիչներին, այսպես ասած, ընտրում էր եւ այլ կլասիկներ եւ այլն, եւ մի հատ առաջացավ մի հատ ուրիշ ճյուղ։ Մի բան առաջացավ, որը խթանեց դրանից հետո ինչ որ մեկը գալերի բացեց, որտեղ ցուցադրեց չհասկացված, հա, նկարիչների։ Սկսեց ցուցադրել մերժվածներին, ասենք էլի։ Հիմա օրինակ ես մտածում եի, որ մեր հասարակությունում էլ, մեր իրականությունում էլ նման մի բան։ Այսինքն մի բան կա, որը խթանում է, ինչ որ մի բանի խթան է հանդիսանում ու սկսում է շուկա առաջանալ, ասենք պահանջարկ լինել։ Այս մարդը մտածում էր, հələ այս գործերից ունենամ, գուցեև ունենամ։ Գալիս է, ասենք ինքը սկսում են ձևավորվել կոլեկցիոներների ինչ որ տեսակ։ Լավ, եկեք խոսենք հենց ձեր օրինակով, դուք Միացյալ Նահանգներում ապրելու տարիներին բացեցիք այդ ցուցասրահը, արվեստի, այն էլ այնպիսի միջավայրում, որտեղ որ չեմ կասկածում, թե որքան շատ են եղել ցուցասրահները, առհասարակ ընդհանրապես արվեստի շուկան ակտիվ է եղել, դուք ինչ շանսեր ունեիք, ինչ հնարավորություններ ունեիք այդ ձեր բացած գալերեան ինչ որ զարգացնելու կամ առհասարակ առաջ տանելու։ Նախ ասեմ, որ ընդհանրապես մարքեթինգի մեջ կա այսպեսի մի արտահայտություն, որ ասում է ձեր ամենաառաջնային հաճախորդը դուք ինքներդ եք։ Այսինքն շատ հաճախ այն բիզնեսը, այն գործը, որ սկսվում է ելնելով նրանից, թե ինչի կարիքը դու ունես, որի բավարարվածությունը դու չես գտնում։ Մեզ մոտ այդ գաղափարը այդպես էլ հենց սկսվեց։ Մենք այցելում էինք տարբեր նկարչական գալերեաներ, բայց կարծես մի հատ ջիղ պակասում էր, ներվ պակասում էր, եւ անընդհատ մտածում էինք, որ եթե մենք օրինակ ցուցադրեինք, ինչպիսի արվեստի գործեր կցուցադրեինք, ինչ գաղափարներ կդնեինք դրա մեջ եւ չէին գտնում այն, այսինքն սկսվել է միշտ հաճախ է լինում, որ հենց քո կարիքը բավարարելու բացակայությամբ է ստեղծվում եւ շատ հաճախ ես լինելով ավելի մարքեթինգի, բիզնեսի ռազմավարական պլանավորման մասնագետ, երկար պլանավորում, բիզնես պլաններ եմ գրում եւ այլն, մյուս բիզնեսները այդպես եմ սկսել, գալերին կարող եմ ասել մենք մեկ օրում ենք սկսել, որովհետեւ
այդ շրջանում քաղաքի, որտեղ մեր մյուս բիզնեսներն էին, ազատ տարածք կար եւ շենքերի տերը, որը մեր շատ լավ բարեկամներ զանգահարեց մեզ, ասաց՝ «Կուզեմ ձեզ հետ անել այդ գործը, ինչ գաղափար ունեք»։ Ես ու Սամվելը նայեցինք իրար եւ ասեցինք Art Gallery։ Մեկ օրում ստեղծվել է անունը, մեկ օրում ստեղծվել է լոգոն եւ նաեւ գաղափարը։ Այստեղ ամենակարևոր բանը ցանկացած գործ սկսելու մեջ, ես հենց երեք դրա մասին էի խոսում ուսանողների եւ հյուրերի հետ, որ շատերի համար պատկերացնում են Art Gallery-ին որպես 4 պատ կամ լավ 4 չէ, գոնե 3 պատ, որտեղ ինչ որ նկարներ են կախվում, դու նստում սպասում ես, երբ պիտի գան։ Ուրեմն մենք հստակ, շատ հստակ առաքելություն էինք մեզ համար նշել եւ նույնիսկ այդ առաքելության շնորհիվ Անգլիայից մի երիտասարդ աղջիկ, որը հենց նոր ավարտել էր թանգարանային եւ Art Gallery-ի մագիստրատուրան, կապվեց մեզ հետ, ասեց, որ ձեր առաքելությունն եմ կարդացել եւ ուզում եմ տեղափոխվել Լոս Անջելես ձեզ մոտ աշխատելու։ Մեր նպատակը ավելի երիտասարդ նկարիչներին եւ երիտասարդ կոլեկցիոներներին, այսինքն արվեստի գործեր հավաքողներին միավորել եւ մեկ հարթակ բերել, որովհետեւ իրականում հենց դրա պակասն էինք զգում, այսինքն ավելի մի քիչ պրովոկացիոն արվեստի, բայց նաև երիտասարդ նկարիչների կողմից ստեղծված եւ հատկապես դրանց մատչելի դարձնել այն մարդկանց համար, որոնք ուզում են օրիգինալ արվեստի գործեր գնել, այլ ոչ թե ինչ որ կոմերցիոն խանութներից կոպիաներ, բայց նաև մատչելի գնելով ու դրա հետ միասին նաև գաղափարներ ունեինք լուրջ եւ անունն էլ հետաքրքիր էր, Սամվելը երևի թող պատմի, անունը Black Maria, Սամվելի եւ մոտ 2 տարի մենք գաղափարական, այսինքն կոնկրետ գաղափարի վրա հիմնված ցուցահանդեսներ ենք ունեցել, երբևէ չենք խախտել այն գիծը, այն առաքելությունը, որը մենք նշել էինք, որ պիտի ունենանք, այսինքն երիտասարդ նորելուկ նկարիչներ կամ emerging ասում են, հա, այսինքն անպայման չի լրիվ երիտասարդ տարիքի մասին չի խոսքը միայն, եւ նաեւ այն երիտասարդ կոլեկցիոներները շատեր ունեինք մանավանդ Հոլիվուդի կինոինդուստրիայից, որոնք նոր սկսող պրոդյուսերներ էին, նոր սկսող, այսինքն բիզնեսմեններ, որոնցից շատերը իրենց առաջին օրիգինալ արվեստի գնումը հենց կատարել էին մեր Art Gallery-ից եւ դրա հետ միասին Եվ կարելի ասել դուք հաջողություն ունեցաք այնտեղ Այո, միջավայրում, շուկայում։ Այո, ես գիտեք ինչ էի մտածում։ Հետո ես բարձեցի, որ Լոս Անջելեսում 3000 Art Gallery կա։ Եթե ես գնայի բիզնես պլան կազմելու ճանապարհով, մենք երևի երբեք այդ Art Gallery-ին չէինք բացի։ Բայց երբ որ նաև դու ունես որևէ երազանք ու միտք ու իսկապես կարծում ես, որ դու մի կարիք ես բավարարում, այսինքն մեծ բաց ես լրացնում, եւ մեկ նախադասություն ասեմ ու փոխանցեմ Սամվելին, մենք նաև շատ մեծ մի քանի art տոնավաճառ արեցինք, որտեղ 15-16 նմանատիպ Art Gallery-ներ էին միացած իրար։ Եվ Los Angeles Times-ը, որը ամենահայտնի թերթերի, այսինքն Լոս Անջելեսի գլխավոր պարբերականն է, հոդված էր այդ մասին գրել եւ տակը կոմենտներ էին գրել եւ մարդկանցից մեկը գրել էր, որ Սառան եւ Սամվելը իրար միացրին արևելյան եւ արևմտյան Լոս Անջելեսները, դա արդեն առանձին գաղափար է, բայց ես դա որպես հաջողության չափանիշ եմ համարում, որովհետև 14 միլիոնանոց քաղաքում իմիգրանտ եւ հասնել նման արդյունքի, որ կարող է քո մասին գրեն, որ մենք մեր նախաձեռնություններով այդ երկու լրիվ իրարից տարբերվող սուբկուլտուրաները կարողացել ենք իրար միացնել մեր մեծ ցուցահանդեսով, դա հետաքրքիր գաղափար է, եթե Սամվելը Այսինքն լիարժեք բիզնես ունենալու համար արվեստի դաշտում պիտի նոր առաջարկներ անել, նոր բան առաջարկես, հա, դա է հիմնական Իհարկե, դե պատկերացեք Լոս Անջելեսի նման քաղաքում, ասենք որ Զարան ճիշտ է ասում, էլ ունեցնենք երկար բարակ մտածենք, էլի։ Ինչ եք դուք առաջարկում, որպեսզի շատ չծավալվենք, ասենք ո՞րն էր ձեր արածի նորությունը։ Նորությունը ուրեմն կոնցեպտի հակասությունների միասնության գաղափարն էր դրված հիմքում։ Լոգոն ընտրվել էր, ընտրեցինք, իմ գործերից մի հատ գործ ունեի, շատ սկանդալային գործ էր ժամանակին, որ արել էի, կոչվում էր Մարիա, ոտքերը բաց նստած կինա, սենց կիսահղի տենց ինչ որ վիճական, հենց հղի տպավորություն է թողնում, մի ոտքը ոնց որ ներսում լինի, մի ոտքը դրսում լինի, այսինքն այդ կանացի power-ը, կանացիության ուժն էր, է դրա հիմքում դրած, որը միացնում է իր մեջ միացնում է հակասությունները, ասենք էլի, ոնց որ ինքը ինֆորմացիա ստանում է ակտով, հետո ինֆորմացիան իր մեջ տրանսֆորմացիա է անում, ծնունդ է առաջանում ու վերադարձնում է այդ ինֆորմացիան կանացի այդ ունիկալ իբնե հատկությունը, դա ոնց որ դրվեց
գալերիի հիմքում այդ հակասությունների միասնությունը բանի վիզուալ առումով գալերի, ասենք սենց ասեմ, էլի, դե պատկերացրեք Լոս Անջելեսի գալերիների քանակը, այնտեղ ինչեր ասես չկա։ Բայց նաև կա սենց որոշակի շերտավորում կար, այսպես Լոս Անջելեսի մի հատվածում, West Hollywood եւ այլն կոչվող հատվածներում, որտեղ մի քիչ սենց այն ոնց ասեմ, գլամուրոտ կարելի ասել մի քիչ նով տենց հաստատված գալերիներ եւ այլն կան եւ կա Լոս Անջելեսի east մասը, որը gang մշակույթ կար այդտեղ շատ եւ այլն փողոցային արվեստ եւ այլն գալերիներ էին սկսել առաջանալ, որոնք ոնց որ հակադրվում էին այդ հաստատված բանին, այդ արժե համակարգերին, այսպես ասած, էլի շատերի մոտ տպավորություն է, որ Ամերիկան այդ փողի վրա հիմնված երկիր է, որ ամեն ինչ փողի հետ է, բայց դրա հետ միասին այն դրա հակազդեցությունը կա, որը առաջացնում է նման շարժումներ։ Ու դրա ոնց որ առաջատարը Laluz de Jesus գալերի կար, որի հետ մենք ծանոթացանք, շատ հայտնի 80-ականների վերջերից սկսած այդ գալերին իր մոտ սկսեց ցուցադրել այնպիսի արտիստների, որոնք այդ գալերիները չէին ցուցադրում։ Հետո նրանք շատ հայտնի դարձան եւ այլն։ Մենք ոնց որ ասած մեզ շարժիչ մի հատ բան եղավ, էլի կայծ եղավ այդ գալերիի հետ ծանոթանալը, իր ընտրությունը, ու ոնց որ մենք այդ ամբողջից փորձեցինք մի հատ համակցություն ստեղծել, որը քիչ ունիկալ բան ստացվեց ու ինքը հաջողություն ունեցավ հենց գաղափարների հաշվին, հատկապես ամեն ամսվա մեր ցուցահանդեսները իրանց մեջ որոշակի կոնկրետ գաղափարներով էին եւ դա շատ գրավում էր թե արվեստագետներին, լավ արվեստագետներ են մեր մոտ ցուցադրվել բավականին եւ կոլեկցիոներներին։ Այսինքն դուք խելացի, այսպես ասած, արվեստ եք առաջարկում, կոնցեպտուալ արվեստ եք, մտածելու տեղիք տվող։ Իսկ դա ձեր կարծիքով ժամանակի թրենդն է, ինչպես ասում են, այսինքն դա է պահանջում շուկան, թե շուկայի պահանջարկը հաշվի չեք առնում։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, հա, որովհետև գիտեք ինչ չենք, ես ասեցի, որ մեր կարծես այս ինչ որ մենք արեցինք, հենց մեր անձնական պակասը, այդ կարիքի պակասը լրացնելու եւ քանի որ մենք ունեինք այդ պակասը, մենք նաեւ եկանք այդ եզրակացության, ինչպես ասացի, դու քո առաջին հաճախորդն ես, մեզ նման երևի մի քանի տասնյակ հազար մարդ կամ 100,000 մարդ կգտնվեր, որոնք նաեւ նույն բանի պակաս ունեն։ Այստեղ նորից ես պիտի հետ գնամ մարքեթինգի, կախված է թե ինչպես ես փաթեթավորում ապրանքդ, այսինքն նույն արվեստի գործը կախված է, կարող է ընդհանրապես կա այդպիսի բան նույնիսկ պատմության մեջ, կոչվում է The Way of Seeing, այդպիսի գիրք էլ կա, որտեղ ասում է, թե քեզ որևէ սկեթչ ես ցույց տամ եւ ասեմ, որ սա հավանում ես թե չէ, դու կարծիք հայտնես, այո, ոչ։ Մի քանի րոպե հետո որ ասեմ սա Վան Գոգի սկեթչն է, քո ընկալումը անմիջապես կփոխվի։ Դու արդեն կսկսես այլ կերպ նայել։ Մի քանի րոպե հետո որ ասեմ սա Վան Գոգի վերջի սկեթչն է, դու արդեն դրա մեջ բովանդակություն, պատմություն կգտնես, հետո էլ որ արդեն ասեմ որ սա վերջի սկեթչն է, իր ականջը կտրելուց առաջ արդեն դու այդ նկարի մեջ լրիվ այլ բովանդակություն կտեսնես։ Դա մարդկային էությունն է եւ այդ սպառողի հոգեբանություն կոչված դիսցիպլինան իզուր չի որ կա, եւ երբ որ դու գաղափար ես դնում, դու նկարն արդեն մարդիկ երբ որ գալիս են եւ ամբողջ ցուցահանդեսը տեսնում են, բայց որոշակի կոնցեպտի ներքո անուններ կարող եմ, հա, տալ օրինակ ունեցել ենք ցուցահանդես, որ կոչվում էր Macho Bullshit, որը նշանակում էր հենց այդ մաչոյության պահանջի դեմ պայքար, որ ինչպեսի պահանջներ ենք մենք դնում տղամարդու վրա, որ իրականում հաճախ չէ որ տղամարդը ի վիճակի է իրականացնել, նույն նկարները, որոնք կախված էին կամ գործերը, եթե այդ անունը չլիներ եւ դրա հետ միասին չլիներ նաեւ իհարկե պատմությունը, որտեղ լուրջ մարդկանց հետ էինք աշխատում, ովքեր Սամվելի մշակած կոնցեպտը եւ հետո իմ կողմից էլ նաեւ ինչ որ իմ ներդրումը ունեցած, մենք կարողանում էինք շատ լավ մասնագետ ունեինք գրող, որը կարողանում էր դա վերածել 1-2 էջանոց ուղղակի կոնցեպտի, որը շատ հաճախ մարդիկ նույնիսկ տպած գալիս էին, որպեսի կարդան եւ հետո նոր այդ նկարները նայեն։ Այստեղ երևի մի քիչ նաեւ իմ գրողի աղջիկ լինելու, հա, հանգամանքը կար, ես ընդհանրապես խոսքի մարդ եմ եւ այդ խոսքը ինձ համար շատ կարեւոր է, թե ինչ ես ուզում ասել եւ արվեստի գործը ընկալվում էր նաեւ այդ տեսանկյունից, որ առանձին գուցե այդ հմայքը ինքը գուցե եւ չունենար, հա։ Իհարկե, ասենք այդ կոնցեպտները ցուցահանդեսների, որոնք մենք դրանով ասենք մեր ֆունկցիաները որոշակիորեն բաժանված են։ Ես ասենք կուրատորն եմ, ոնց որ արտիստիկ դիրեկտորը
Զառան ասենք բիզնեսի մասներ, չէ՞։ Բայց դա այնքան հենց այդտեղ էր գալի նաև այն հետարքիր պահը, երբ որ դա տարալուծվում էր, ասենք, էլի այդ բիզնես արվեստ հենց այդ օրինակի վրա էլ այդ կասեի, ասենք խոսքի ես իդեան բան էի անում, չէ՞, ինչ որ հետո այդ իդեան մշակում էինք միասին generate ենք անում, այսպես ասած, այտենց գեներացիա ենք անում ու դա Իշխան Ջնբաշյանի հետ հանդիպում էինք, շատ լավ գրող էր, անգլերենին փայլուն տիրապետող, իրան հետ պատմում էինք, ինքը վերածում էր տեքստի, ասենք, բայց հետարքիրը նաև այն էր, որ այդ իդեաները ամբողջ գալիս էր իմ մոտ գալիս էր մեր իրականության հետ կապված խնդիրներից, ասենք macho bullshit-ը տղամարդկային այդ բանը չափազանցված իշխանության դրսևորումը, որի վրա որը մի օր գալիս է, բարձում է բեռա, դա innocence of sexuality, սեքսուալության անմեղությունը, որ մեր մանկությունից մեր հետ գալիս է, ասենք դագաղների ցուցահանդեսը, մենք մի երկու ցուցահանդեսներ LA Weekly շատ հայտնի պարբերականում ընտրվել էր որպես Pick of the Week, ասինքն շաբաթվա ցուցահանդես այդպես։ Դագաղների ցուցահանդեսին մոտ 1200 հոգի էր եկել եւ հասարակության բոլոր հատվածներից ու խավերից Լոս Անջելեսյան, իսկ որպեսի պատկերացնեք չափը, երևի մոտավորապես այս սենյակից մի քիչ ավելի երկար, ասենք ուղիղ 2 անգամ ավելի երկար, շատ փոքր տարածք, բայց այն ցուցահանդեսները, այսինքն այն մեսեջները, որը մենք փոխանցում էինք, իրենք իրոք թեև ինչպես Սամվելն է ասում, ավելի հայկական հասարակության ցավերի վրա էր հիմնված, որտեղ դե մենք դա մեր մեջ ենք կրվում, բայց պարզվեց, որ դրանք նաև համամարտկային խնդիրներ են։ Լավ, եկեք վերադառնանք մեր իրականություն Հայաստան եւ փորձենք հասկանալ, թե մենք ինչ շանսեր ունենք այսօր այստեղ արվեստի շուկա զարգացնելու կամ առհասարակ այդ արտահայտությունը կա մեզանում, արվեստի շուկա կա Հայաստանում։ Դե այտենց Բարերի մակարդակում գուցե կա, բայց ասենք ինքը իրականում ինքը տարերային առաջացող բան է, ժամանակին օրինակ կան գալերիներ, երբ որ ես Ամերիկայի ես գիտեի, որ ինչ որ գալերիներ այստեղ կային 90-ականներին այսպես բում եղավ Հայաստանում աճեցին ցուցասրահները ու նույն հաջողությամբ էլ կամած մարեցին ու վերացան որովհետև համակարգային հիմնավորում ինքը չստացավ ես այտենց եմ կարծում ասենք շատ լավ բան սկսեց Իգիթյանը Հենրիկ Սուրինը չէ որ իմ կապը շատ սերտ է եղել Ամերիկա եղած ժամանած գալուց հանդիպել եմ եւ այլն ափսոս իհարկե շատ ինքը ծրագրեր ուներ մահացավ բայց ինքը օրինակ շատ այն որ իր թափը իր այդ սովետական շրջանից եկած իր հեղինակությունը օգտագործելով ինքը շատ լավ բան սկսեց նկարիչներից գնումներ էին արվում այդ մասնավոր առումով էր էլի ասենք ինվեստոր էր թե որից գնումները արվում էր այդ գնումները շատ կարևոր բան ստեղծեցին որոշակի հարթակ ստեղծեցին ոգևորեցին շատ արվեստագետների հետո նաև կար այդ ալտերնատիվ բաները տեսակները առաջ ինքը ոնց որ ստիմուլ հանդիսացավ ինչ որ բաներ առաջանալու ասենք նփակ առաջացավ որը մեզ շատ մեծ դեր ունեցավ էս մեր իրականության մեջ ասենք Վենետիկի մենակ բիենալերում Հայաստանի պավիլյոնը ներկայացնել է որոնցից մեկին ես էլ եմ մասնակցել Պարսկաստանում Թեհրանում ցուցահանդես կազմակերպել ինքը մի հատ գիտեք ինչ ունես տպավորությունը ոնց որ մենք լավ ամեն ինչի մեջ լավ սկսում ենք ասենք հետո sense ոնց որ փսկի էլի այդ ամեն ինչը որտեղ ինքը համակարգային հիմնավորում համակարգային մոտեցում չի ստացվում հիմա Ամերիկա համակարգ է այդ ամբողջ գալերիների ամբողջ ասենք նույնատիպի ինչը որ դուք Ամերիկայում ստեղծել եք հնարավոր է արդյոք Հայաստանի պայմաններում ասենք նույնը փորձենք անել Հայաստանում օրինակ կարծում եմ հնարավոր է եւ ժամանակ առ ժամանակ այդ ցանկությունը հանկարծ ծլում է նույնիսկ Սամվելին ասում եմ մի հատ չփորձենք այստեղ գիտեք ինչու Նաև դու պիտի ստեղծես այդ մշտականությունը, երբ որ ասում եմ մենք 5 տարի Art Gallery ենք ունեցել, 5 անգամ 12 մենք 60 ցուցահանդես ենք ունեցել, եթե ոչ ավել։ Այսինքն մեզ մոտ գալերին մի քիչ ավելի սալոնային բան է ստացել, երբ որ դու նկարները կախում ու նստում ես, սպասում ես, երբ պիտի ուրեմն հաճախորդ գա կամ դու կապվում ես հաճախորդի հետ, ասում ես, ասենք քո սիրած նկարիչը ինչ որ նկար է բերել, մենք թելադրում էինք Այսինքն դու թելադրողի դերում ես եւ գաղափարական իմաստով եւ նկարչի իմաստով եւ ամեն ցուցահանդեսը մեզ մոտ ուղղակի ավարտվում էր միջոցառմամբ ինքը միշտ ուներ ամբողջ երբ որ ասում եմ ես մշակույթ մարդու 5 զգայարանը հա երաժշտություն կար ուտելիք կար գինի կար միշտ ավարտվում էր կարծես party-ով մարդիկ նույնիսկ եթե այսօր պատրաստ չէին առնելու բայց գիտեին որ ամիսը մեկ
մեր գալերիում կլինի տոն։ Մենք նկարներ ունենք, որտեղ միջև շատ ուշ գիշերը ցուցահանդեսից հետո մարդիկ մնացել եւ չէին կարողանում իրենց հանել այնտեղից, որովհետեւ ուղղակի այդ միջավայրն է ստեղծում։ Եվ շատ հաճախ մարդը նույնիսկ եթե այսօր պատրաստ չէ արվեստ այս պահին առնելու կամ այս արվեստի գործը խորթ է իր համար, դու պետք է այդ մշակույթը ստեղծես, որտեղ դու ամեն ամիս նորություն ես բերում, ամեն ամիս նոր նկարիչ ես ներկայացնում, կամ խմբային շոուներ ես անում ինչ որ թեմաներով, դրա հետ կապված դու կա նաև այդ ամբողջ գործողությունների շարքը եւ PR-ը եւ մարքեթինգի, այսինքն ինքը բիզնես է եւ այդ սալոն, այստեղ մի քիչ ավելի սալոնային սկզբունքով է աշխատում։ Ես կարծում եմ, որ հնարավոր է անել, որտեղ ճաշակը զարգացնել, անգլերեն ասում են visual literacy, տեսողական ճաշակը զարգացնելը, դա ժամանակի ընթացքում է լինում, միանգամից չի լինում եւ ասում եմ մեզ մոտից նույնիսկ հայեր ունեինք, մեր հայրենակիցներ, որոնք երբևէ նման արվեստի, ասենք, գործ չէին գնել, բայց մեկ էլ մի 5-6 անգամ գալուց հետո կարծես թե վարակվում էին, դա պիտի դա ինչ որ դինամիկ բան է։ Շատ լավ, մեր հաղորդումը արդեն ավարտվում է, Սամվել, ինչ է պետք, որպեսզի այստեղ նույնատիպի ինչ որ մի գալերիա ունենանք, որը արվեստի օրակարգ կթելադրի, գալերիաներ, ես կասեի, գալերիաներ, անպայման գալերիաներ, որտեղ մենք որ բացեցինք Լոսում, այդ նույն փողոցի վրա այդ հատվածում մի քանի գալերիներ մեր հետևից բացվեցին։ Նույնիսկ այն գալերիան քո կողքն է բացում, դա նպաստում է նաև քո գործունեությանը։ Ես կարծում եմ, պետությունը պետք է նպաստի դրան, ինչով։ Ես կարծում եմ օրենքներով լրիվ հնարավոր է, ասենք ստեղծի օրենքների առումով, ասենք ցուցասրահ ստեղծողները մի 2 տարի հարկերից ազատվեն կամ ինչ անեն, չգիտեմ, որոշակի օրինակ կարա տենց բան լինի։ Կարող է ստեղծվի պետությունը, եթե մի հատ բան ստեղծի, ոնց որ ասենք Փարիզյան սալոնը, մի հատ հաստատված, տենց մի հատ կոպիտ ասած հաբրգած մի բան լինի, որ պետությունը գնահատի, ինչ որ գնումներ անի, 30 տարի գնումներ չի արվի, սովետի այդ տրադիցիան լավն էր, դա կարելի է օգտագործել, այդ գնումները արվի, դա կարա նպաստի խթանի նաև կողքից կոլեկցիոներների առաջացման, ասենք այն միջին կլասի կոլեկցիոներներ եւ այլն, թեկուզ հայտնիներ, որոնք կարող է արդեն մտնեն այդ դաշտը ու դա խթանի դրա ստեղծվելուն։ Եվ վերջապես աուկցիոնների բանը, միջազգային աուկցիոններում հայ արվեստագետներին ներկայացնելը։ Առաջի անգամ ու վերջի անգամ դա եղել է 1994-95 թվականին Hotel Drio աուկցիոնում, որը Ստիլ պատկերասրահի Արտուշ Մկրտչյանի եւ Գագիկ Սողոմոնյանի ճարտարապետ իրանց ջանքերով ստեղծվել է, որը բացառիկ բան ա եղել այդ ժամանակ, բայց շարունակություն չունեցավ, որովհետեւ դա նաեւ պետքա դրա մեջ դեր պետքա ունենան նաեւ հայ ինվեստորները, ասենք հայազգի ինվեստորները, որոնք աուկցիոններին ներկայացված հայազգի ժամանակակից արվեստագետների գործերը գնումներ անեն, առնեն ընտեղից։ Մենք ուղղակի առաջիկա մի այլ հաղորդման մեջ կքննարկենք, թե շահույթի հետ կապված ինչ կարող է դա բերել երկրին առհասարակ։ Ոնց արվեստը առաջնային բանն է։ Արվեստը առաջնայինն է, բոլոր կայացած երկրները իրանց հիմքում դա է, որովհետև արվեստը քաղաքականություն է, քաղաքականությունը արվեստ է։ Արվեստը հանրային դիվանագիտության ամենաանհրաժեշտ գործիքն է, արվեստն ես դու էքսպորտ անում, քո երկիրը ինչով ես էքսպորտ անում, ուտելի գյուղատնտեսություն, իսկ արվեստ։ Շատ լավ, շնորհակալություն, ինձ հուշում են, որ մենք արդեն պիտի ավարտենք հաղորդումը, ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ զրուցակիցներս արվեստագետ Սամվել Սաղաթելյանը եւ ռազմավարական կառավարման փորձագետ դասախոս, ամերիկյան համալսարանի դասախոս Զարա Զեյթունցյանն էին։ Ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ դուք կարող եք հաղորդումները հետևել նաև հանրային ռադիոյի կայքեջում armradio.am հասցեով ու կարող եք նաև հետևել Facebook-ի ու Telegram-ի էջերում։